On attend la victoire ou pas? Oui, on attend des victoires. On va gagner. We will win. Vive la France, vive Nice. Երիտասարդները Հայաստան են եկել Ֆրանսիայի Նիցա քաղաքից։ Նրանցից մի քանիսը առաջին անգամ են հայրենիքում։ Մի շաբաթում նախ Տաթևն ու Սևանը, ապա Գյումրին են բացահայտել։ Իսկ այս շաբաթ հաղթական տրամադրությամբ կմասնակցեն համահայկական խաղերին։ Մեզ համար շատ կարևոր է այս խաղերը, մանավանդ որ շատերը մեր հետ եկել են առաջին անգամ Հայաստան ու համահայկական խաղերը ստեղծել են այդ հնարավորությունը բոլորին կարողանալ երկեքալ մեր երկիր եւ նույնիսկ մասնակցել սիրած սպորտերին։ Օլիմպիական խաղերի սկզբունքով 4 տարին մեկ անգամ սպորտը դառնում է համահայկական տոնախմբության պատճառ։ Աշխարհի տարբեր անկյուններից Հայաստան եկած երիտասարդներն ընկերանում են մի քիչ դժվարությամբ, բայց խոսում ու մտածում են հայերեն։ Շատ ողջերված եմ Հայաստանում լինել, իմ ընկերներիս հետ, ընկերուհիների հետ։ Դան սպորտերը շատ հաճելի կլինեն եւ ուրախ եմ, որ կարող եմ կարող եմ խոսել ու ճանաչեմ որոշ մարդկանց, որ տարբեր երկրներից են գալիս։ Հետ ուրախ ենք, որ ոսենք, քանի դարի վերջ, բավական դարի վերջ Գերմանիան հետ մասնակցեցավ եւ հույսով, որ հաջորդ տարիները 4 տարի վերջ, 8 տարի վերջ միշտ մաս կազմենք։ Մենք երեգիշ ենք սենստե եկանք ստեղ, արդեն մի քիչ հրապարակը տեսել ենք, բայց հիմա մի մեշապատից ենք կուզենք գնանք Սևանի մոտ, այդ գնայենք, շատ ուրախ ենք ստեղ ենք։ Այս շուշը ուշ է գալիս։ Համահայկական խաղերի մասնակիցների թիվն ու աշխարհագրությունն այս տարի իսկապես աննախադեպ է։ Գյումրին հյուրընկալել է 7000-ից ավելի մասնակիցների 42 երկրից, այդ թվում այնպիսի երկրներից, որոնք նախկինում երբևէ չեն մասնակցել խաղերին։ Դրանք են Ղազախստանը, Սաուդյան Արաբիան, Չիլին, Հնդկաստանը, Հորդանանը, Բելարուսը, Էստոնիան, Շվեդիան, Ստոկհոլմը եւ այլն։ Սա միասնության կանչն է, ասում է Ստամբուլի Եսայան Սանուց միության ատենապետուհի Մարիամ Տրամերյանը։ Հենց այդ կանչին ականջալուր արդեն 7-րդ անգամ Մարալ Պարախումբը Հայաստան է եկել 50 հոգանոց խմբով։ Շատ երջանիկ ենք, որ այս միջոցառումին ներկա պիտի գտնվենք, ասիկա մեզի համար շատ ուրախալի արիցմն է։ Մենք միասնության կանչին կարևոր պետք ունենք։ Միասնությունը հայ ժողովրդին փրկությունն է, մենք անանք կավադանք, որովհետև ամենքս դարբեր ծրված ենք։ Միասնությունը սկալ, կովկովի կալ եւ այստեղ 4000 հոգի ավելի մարզիկներու ներկայությունը մեզի համար մեծ ջվանք կպատճառի։ Երանի թե միշտ ասանգը լանք, դարբեր բաներով իրար չվիրավորենք, իրար սիրենք, սիրո մեջ աբրինք։ Հազարավոր մասնակիցների շարքերում էին նաև արցախցիները։ Ստեփանակերտի թիմում ցավոք միայն այն մարզիկներն են, որոնք շրջափակման հետևանքով Հայաստանում են մնացել։ Հայ ժողովուրդը ամբողջ աշխարհում ձեր կողքին է։ Դժվարություններ միշտ կլինեն, կարևորը դրանք հաղթահարել է եւ դուք կհաղթահարեք այդ դժվարությունները։ Համահայկական խաղերը ի ցույց են դնում հայ ժողովրդի կամքը ապրելու, զարգանալու եւ առաջ ընթանալու ի հեճուկս բոլոր բարդությունների եւ բոլոր դժվարությունների, բացման ելույթում նշեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ուզում եմ ողջունել աշխարհի տասնյակ երկրներից այսօր Հայաստան ժամանած մեր հայրենակիցներին, հատկապես նրանց, ովքեր առաջին անգամ են Հայաստանում, ովքեր առաջին անգամ են Գյումրիում, եւ հույս ունեմ, նրանք տեսնում են Գյումրիի նոր վերածնունդը, Գյումրին, Հայաստանի երկրորդ քաղաքը վերածնվում է եւ վերափոխվում է ամեն օր, եւ Հայաստանի Հանրապետությունը վերափոխվում է ամեն օր։ Ուզում եմ ընդգծել նաեւ, որ Հայաստանում նոր զարգացում է ապրում նաև սպորտը։ Վարչապետը նաև արձանագրեց, որ 2022 թվականին Հայաստանի մարզիկները գրանցել են պատմական աննախադեպ նվաճումներ աշխարհի եւ Եվրոպայի առաջնություններում եւ նվաճած մեդալներով արդեն իսկ հաղթահարել են նախորդ տարվա բացարձակ ռեկորդը, եւ սա համահայկական խաղերի կարևորագույն նվերն է հայաստանցի մարզիկների կողմից։ Սպորտն է, որ աշխարհի բարձունքներում, աշխարհի մարզական բարձունքներում ի ցույց է դնում, բարձացնում է Հայաստանի Հանրապետության պետական դրոշը,
հնչեցնում է Հայաստանի Հանրապետության օրհներգը։ Համահայկական 8-րդ խաղերը այսպիսով հայտարարում են բացված փառք նահատակներին և կեցե Հայաստանի Հանրապետությունը։ Գյումրիում մեծ շուկով մեկնարկած համահայկական խաղերում մարզիկները կմրցեն 19 մարզաձևերում։ Մրցումները կանցկացվեն ոչ միայն Գյումրիում, այլև Ամասիայում, Մարտիկում և Հայաստանի այլ քաղաքներում։ Փակումը կլինի օգոստոսի 19-ին։ Այդակ Իրակոսյան, Հայկ Գևորքյան, Free News, Ազատ Լուրեր։